Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, տողներ 168 TV-ի եթերում Review-ն է։ Այսօր տեսակապով զրուցել ենք Միացյալ Նահանգներում բնակվող քաղաքագետ իրավաբան Ռոբերտ Մարկարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարկարյան, եւ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք մեզ հետ զրուցելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ։ Պարոն Մարկարյան, Միացյալ Նահանգներում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումից հետո Պետ դեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը նշել է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գործարքը հնարավոր է, բայց այն կողմերից պահանջում է որոշ բարդ ընտրություններ եւ ծանր փոխզիջումներ, եւ այս օրերին շատ է քննարկվում Հայաստանում, որ այդ փոխզիջումներ ասվածը Զանգեզուրի միջանցք կոչվածն է։ Ձեր դիտարկմամբ ինչ նկատի ուներ պետ դեպի խոսնակը ծանր փոխզիջումներ ասելով, արդյոք իսկապես խոսքը Զանգեզուրի միջանցք կոչվածի մասին է։ Գիտեմ ինչպես կարելի է խոսել փոխզիջումների մասին, որովհետև ընդհանրապես միջև այնինչ որ միջև այսօր տեղին է ցել, ընդհանրապես միակողմանի զիջումներ են եղել Հայաստանի կողմից, կոնե որիցը մեկը մեզանից չեմ կարծում գիշի այս ընթացքում որևիցե զիջում Ադրբեջանը կատարած լինի, որ լինի փոխզիջումների մասին խոսել, հիմնականում զիջումները մեր կողմից է եղել։ Ադրբեջանը լավագույն դեպքում Ալիևի զիջումը եղել է այն, որ ասենք ժամկետները գուցե երկարացիկեր, եթե պետք է մի բան իմաստանա, ասել է լավ եկավիս, հետո համաձայնել է հետաձգել, միջև Նիկոլը մի քիչ ավելի լավ պայմաններում հայտնվի խաշները կատարելու համար։ Ծանր փոխզիջումները բնականաբար կրկին այդ փոխզիջումները խոսած զիջումները մեզ ավերաբերում, այսինքն զիջումները մեր կողմից պետք է կատարվեն։ Ալիևի պատահանջները շատ հստակ են, տարածքային պահանջներ ուներ, որ դրանք մեկ առ մեկ ստանում է, սկսած գյուղերից, այսպես կոչված անգդավներից, եւ դրանք կարծես հերթաբար դրված է շարանի մեջ, ժամանակացույցի համաձայն Նիկոլը դրանք մեկ-մեկ սկսելու է եւ հանձնելու է, սկսեց Տավուշից եւ շարունակությունը գալու է գնալ միջև մյուս կողմ, հավանաբար հասնել միջև Տիգրանաշենի եւ մյուս կողմերը, այդ խնդիրները լուծի։ Միակ խնդիրը, որ այս բոլում փորձ է կատարել մի տեսակ շրջանցեր կամ այդպես ասած ժամանակավորապես լուսանցքի տակ թողնել, այդպես ասած սպերի տակ թողնել չխոսել մասին, դա հենց այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է եղել, որ շարունակաբար որպես գլխավոր պայմաններից մեկն է համարվել խաղաղության պայմանագրի, դրա մասին ընդգծել է թե Ադրբեջանը, դրա մասին ընդգծել է նաև Թուրքիան որպես խաղաղության համաձայնագրի հիմնական նախապայմաններից մեկը։ Եվ ես կարծում եմ, եթե հիմա խոսում է ծանր փոխզիջման մասին, հենց դրա մասին է խոսվում, իհարկե այստեղ միշտ էլ խաղարկվել է կամ արգելք է եղել իրանական գործոնը, բայց կարծում եմ հիմա իրենք փորձում են ամեն կերպ սանձել նաև իրանական այդ գործոնը եւ անցնեն առաջ, հիմա ձևաչափը չգիտեմ ինչ կգտնեն։ Կարծում եմ միշտ հիմա իհարկե ինչ մտահոգություն նային, որ այդ միջանցքը, եթե Նիկոլը այս պայմաններում հանձնի, այդտեղ հավանաբար նոյեմբերի 9-ի համաձայնագրի համաձայն պետք է գան հաստատվեն ռուս խաղապահներ, ինչ հավանաբար արևմուտքի համար ձեռնտու չէր։ Այս նոր տարբերակով, որ իրենք հավանաբար ուզում են փոխզիջում, որ պարտադրեն, ասեն ռուսական կողմի գործոնը բավական Նիկոլ Փաշինյանի շնորհիվ թույլացել է, հավանաբար խնդիրը դրվելու է միջազգային ուժերի, այդպես ասած, ներկայությամբ, այդտեղ պետք է ձևաչափը ճշտի այդ միջանցքի վերահսկողությունը, որը շատ բնական է, որ Իրանը այդքան հեշտությամբ դա չի ընդունելու, լուրջ արձագանքներ են տեսնել եւ այդ արձագանքները բնականաբար ազդելու են նաեւ մեր Հայաստանի վրա։ Ինչ արձագանքների մասին է խոսքը, որովհետեւ Իրանը թերևս միակ պետությունն է, որ պարբերաբար վերահաստատում է իր մոտեցումները եւ որևէ բան չի փոխվել, նույնիսկ նախագահի փոփոխությունից հետո, նոր նախագահի ընտրությունից հետո։ Այսինքն Իրանը այնպես չի, որ ասենք, եթե մի բան պետք է արձագանքի, շատ ուղղակի դա բարձրաձայնում է կամ արձագանք ուղղակի մենք տեսնենք, դա անուղղակի կերպով արձագանքները միշտ էլ եղել են այս 6-6 տարվա ընթացքում, եթե նայենք Հայաստանի հարաբերություններում, տեղ-տեղ Իրանը փորձել է հասկացնել դա Նիկոլ Փաշինյանին իր տեղը, դիրքը, որպեսզի չափերը չանցնի մնայի չափերի մեջ։ Եվ ես կարծում եմ, ես անգամ էլ եթե պետք լինի հենց այդպես անուղղակի արձագանքները մենք տեսնենք, որտեղ Իրանը անգամներ շեշտել է, որ իր սահմանների մեծակայքում օտար վերտարածաշրջանի, այնպես են կոչում, տարածաշրջանից դուրս գտնվող ուժերի ներկայություն իր համար բոլորովին հանդուրժելի չէ։ Հիմա բերել ուղղակի Իրանի քթի տակ գրել նման ուժեր տեղակայել Իրանի, հատկապես այդ ազգային հատվածում, որ Իրանի համար միշտ ամենաապահով սահմանն է եղել, հիմա բերել այս ապահով սահմանի վրա տեղակայել անորոշ ցանկումով ուժեր, որոնք նույնս հասկացելի են իրենց ինքնությամբ, Իրանի համար բնականաբար այսպես ասած ընդունելի չի լինելու։ Ես միայն մի դեպք ասեմ Իրանի արձագանքներից, որ ինչպես կարող է լինի, մի քիչ վերադառնանք դեպի հետ 2018 թվականի շանապողությունից հետո, եթե այսպես չեմ սխալվում, 2015 թվականի ամռանն է, միշակ այդպես ասած հիմարություններ թույլ տվեցին ԿՊԱ-ներ Իրանի հասցեին, Ջամպոլթոնը եկավ Հայաստան, որ հայտարարություններ արեց, եթե հիշեք ամռան ամենաբարդ եղան ժամանակ, կեսօրով ամբողջ հարաբերությունը հոսանքազրկվեց, եթե հիշեք այդ օրերին,
Նիկոլ Փաշինյանը երեկոյան զանգեց Վանիժակ Պանյանի նախագահ Ռոհանին էր, զանգեց Ռոհանին, հետո ավելի ուշ ժամի միացվեց, հետո ասեցին, որ Իրան-Հայաստան ոսանկագծում ինչ-որ խնդիրներ առաջացել։ Ես կարծում եմ, դա էլ Իրանի հենց այդ արձագանքներից մեկն էր, որ նկատի ունեցեք, որ նաև մենք կարող ենք այսպես վերաբերվել ձեզ հետ։ Իհարկե, բնականաբար միշտ բարեկամական է եղել Իրան-Հայաստանի կապակցությամբ, ամբողջ այդ ամինչը վերաբերում է մեր Հայաստանի իշխանություններին։ Եվ ցավալի է, որ մենք կարող ենք դրա արձագանքը տեսնել, շատ բնավ է, որ Իրանը այդպես հանգիստ չի տանելու ձեռքերը ծալաշի նստելու թույլ, ինչպես է Նիկոլ Փաշյան վերում այդ ուժերին տեղակայում այդտեղ, վստահ եմ, որ ինչ-որ արձագանք լինելու է Իրանի կողմից։ Իսկ հնարավոր է Իրանը պայմանավորվի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, թե ամեն դեպքում այդ սահմանը Իրանի համար մշտապես կարմիր գիծ է մնալու, ինչպես հայտարարում են։ Չէ, իրենց համար կարմիր գիծ է մնալու, դժվար եմ տեսնում Իրանը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ պայմանավորվածության գնա։ Իրանը փորձել է տարբեր միջոցներով այլընտրակներ առաջարկել այդ միջանցքի համար, նույնիսկ եթե հիշեք, պայմանագիր կնքեցին Ադրբեջան-Թուրքիայի հետ, որ այդ միջանցքը Իրանի տարածքով անցնի, սկսեցին շատ արագ կառուցման աշխատանքներ իրականացնել։ Իրանը հույս ուներ, որ այլընտրանքային մի հատ ճանապարհ կառաջարկի, որպեսզի այդ երկրները, այսինքն այդ միջանցքից հրաժարվեն, այդ գաղափարից, որ ունեն Հայաստանի տարածքով, դա չանցնի, դա անցնի ավելի լավ պայմաններով հենց Իրանի տարածքով, քանի որ Իրանը վերահսկողություն կունենա այդ դեպքում, այլ ուժերի ներկայության կարիքը չի զգացվի։ Բայց շատ պարզ է, որ այդ պլանը, որ ունեն Ադրբեջանը եւ Թուրքիան եւ նաեւ Արևմուտքը, դա է, որ ուղղակի Հայաստանի միջով այդ տարածքածեն, եւ միայն միջանցքի հարցը չի, այդ միջանցքի անվտանգ նաեւ այդտեղ Իրանի սահմանում օտար ուժերի ներկայության հաստատելու հարցը կա, այսինքն միջանցքը գուցե ինչ-որ ձևով պատրվակ է Ադրբեջան եւ Թուրքիան հասնում են իրենց նպատակին, այդ միջանցքն են ստանում, իսկ Արևմուտքը հասնում է իր նպատակին, կարողանում է այդ հատվածում էլ վերել եւ իր ուժերը տեղակայել։ Պարոն Մարգարյան, հայկական կողմը մեկ ամիս էր առաջարկում Ադրբեջանին ամբողջացնելու համար հայ-ադրբեջանական այդ խաղաղության պայմանագիր կոչվածը, բայց նույնիսկ այդ պայմաններում Ադրբեջանը շարունակում է տարածքային պահանջների զուգահեռ նոր պահանջներ ներկայացնել, օրինակ Հայաստանի սահմանադրության փոփոխությունը։ Այս պայմաններում արդյոք երբևէ հնարավոր լինելու է հասնել այդ պայմանագրի ստորագրմանը, եւ Արարատ Միրզոյանը ՄԱԿ-ի ամբիոնից շարունակում էր խոսել ոչ միայն Ադրբեջանի այդ խաղաղության հասնելու մասին, այլ շարունակում էր խոսել տարածաշրջանում խաղաղություն հաստատելու մասին, սա որքանով է իրատեսական նման պայմաններում։ Իսկ տրամաբանությունը մեծացավ մինչև այնքան ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը զիջումներ է կատարում և կատարում է, իրականացնում է Ադրբեջանի ցանկացած պահանջներ, տրամաբանորեն Ալիևը ինչու պիտի գնա խաղաղության համաձայնագիր ստորագրելու, եթե ամեն օր կարող է այդ խաղաղության համաձայնագիր ավելի թանկ գնով վաճառել Նիկոլ Փաշինյանին, դրա դիմաց ստանան ինչ որ ցանկանում է։ Բնականաբար նրանք գնան միջև այնտեղ, որ առավելագույնը, որ իրենց պահանջն է եւ ցանկություններն է, ստանան Նիկոլ Փաշինյանից, հետո հավանաբար միշտ որ թղթի կտորել, գուցե գցեն իր առաջ, գիտեմ դա երբ է լինելու, բայց դա լինելու ամեն դեպքում նրանից հետո, երբ իրենք առավելագույն իրենց պահանջներին խացնեն, զիջումները, որ պետք է Նիկոլը կատարի, կկատարի խազնի, նրանց այդ թղթի կտորը կգցեն, բայց այդ թղթի կտորն էլ, այդպես ասած, Նիկոլի համար միշտ որ այդպես ասած արդարացման փաստաթուղթ է, որ ինքը ցանկանում է դա ունենալ, գուցե պատմության դիմաց ասես ես ամբողջը կատարեցի, այս արավիրը կստեղ ծեցի, բայց գոնե մի հատ թղթի կտորը ստացել եմ, բայց ինքն էլ է հաստատել, որ այդ թղթի կտորը ոչ մի խաղաղության երաշխիք չի, որտեղ անգամների կասլա խաղաղությունը, որ ես գիշեր ստորագրեցին, վաղ առավոտյան կարող է հետի պատերազմ լինել, սա ուղղակի իր հայտարարությունն է, այսինքն այդ թղթի կտորն այլ վերջին հաշվով ոչ է խաղաղության երաշխիք չի կարող լինել։ Բայց ասում եմ, մինչև այն ժամանակ, երբ կարող է Ադրբեջան եւ Ալիևը կարող են պահանջներ ներկայացնել այդ թղթի կտորի դիմաց, նրանք կգնան մինչև վերջ, կշարունակեն այդ պահանջների շարանը։ Այսօր դա վաղը վստահ եմ սահմանադրության այդ պահանջներ կատարի մի նոր ուրիշ մի բան են դնելու Նիկոլի դիմաց, դա էլ փորձել են ստանալ։ Իսկ Միացյալ Նահանգների ակտիվությունը հաշվի առնելով, այդ պետությունը կստանձնի օրինակ հաղթական պայմանագրի երաշխավորի դերը, որովհետեւ այս հարցը շատ է քննարկվում, եւ Նիկոլ Փաշինյանն էլ նշել էր, որ որևէ պետություն այս պահին խանդավառված չէ, որ երաշխավոր դառնա այդ համաձայնագրի իրականացմանը։ Չէ, երաշխավոր ասելով ինչ ենք հասկանում, այսինքն պիտի վերջինը այդ երաշխավորի ինչ-որ լծակներ ունենա ազդելու Ադրբեջանի կամ Թուրքիայի վրա։ Հիմա պատկերացրեք 44-օրյա պատերազմի ժամանակ ինչ լծակներ կարողացավ Միացյալ Նահանգները օգտագործել, ասենք սանձելու Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի դեմ, կամ անցած տարվա սեպտեմբերին Արցախի դեմ իրականացված այդ ռազմական գործողությունների կամ ոտնձգության ցեղասպանության կապակցությամբ, ինչ գործիքակազմ կար, որ կարող է դրանց օգտագործելով Միացյալ Նահանգները սանձել Ադրբեջանի։ Պատժամիջոցների հարցը կա, ասում Ադրբեջան մյուսները թքած ունեն այդ պատժամիջոցների վրա, տեսնում ենք, որ շարունակաբար իրենց գործն անում են։
Տարիներ շարունակ Ադրբեջանը, դες ասած, Եվրոպայի կողմից կաշառակերության, տարբեր կոռուպցիա գործերի կապչալով պատժամիջոցների տակ է եղել, բայց տեսնում ենք հանգիստ կերպով իր գործը կատարում է, որովհետև բաներ իր համար արգելք չի հանդիսանում։ Երաշխավորը պետք է իր ձեռքին ունենա բնականաբար գործիքներ, լծակներ, որոնց միջոցով կարող է այդ երաշխավորում իրականություն դարձնել։ Ասենք Ռուսաստանը հավանաբար ունի նման երաշխիքներ կամ ուներ նման ժողովրդականների ձեռքում, որտեղ ինքը տարածաշրջանում գործոն է, ներկայություն է, ռազմական ուժեր ունի հաստատված, ցանկացած դեպքում կարող է տնտեսական առումով, տարբեր ռազմաքաղաքական առումով դժվարություններ ստեղծել Ադրբեջանի համար եւ խնդիրներ ստեղծել եւ ինչ-որ լծակ դառնալ, երաշխիքի լծակ ունենալ ձեռքում, բայց Միացյալ Նահանգներն էլ դժվար են տեսնում կամ նույնիսկ արևմուտքը նման լծակներ ունենալ իրենց ձեռքում, հատկապես որ Ադրբեջան ավելի շատ լծակներ ունի իրենց վրա ազդելու համար, իր գազի խնդիրը նկատի առնելով, վերջնաշող գազը վաճառու Եվրոպային, Եվրոպան գազին կարիք ունի, հիմա շուտով էլի ձմռան եղանակը սկսվելու, այդ գազի գործոնը սկսվելու, ավելի դերակատար դառնալ, բնականաբար Ադրբեջանը շատ ավելի, այսպես ասած, լծակներ ունի արևմուտքի կապակցությամբ իր ձեռքում, կամ ասենք արևմուտք Ադրբեջանի վրա։ Հետո չեմ կարծում, որ իցե մեկը կարող է այդպես երաշխիքներ տալ, որ արևմուտքը կարող է երաշխավորել կամ Միացյալ Նահանգները կարող է երաշխավորել։ Իդեպ փորձագիտական կարծիք կա, որ այս իրավիճակում թե Ռուսաստանը, թե Արևմուտքը համակարծիք են տարածաշրջանում կատարվողի վերաբերյալ, մասնավորապես այն ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, Արցախում եւ այն ինչ կատարվում է այսօր Հայաստանի սահմաններին կամ Հայաստանի բուն տարածքում արդեն, եւ չունեն Ադրբեջանի որթեգրած այս քաղաքականության վերաբերյալ որևէ, այսպես ասած, հակասություններ, երկուսի համար էլ խաղաղության պայմանագիր կոչվածի ստորագրումը այս պահին ձեռնտու է, որովհետև առնվազն կկանխի տարածաշրջանում որոշակի պատերազմական զարգացումները եւ այլն։ Այս առումով դուք ինչ դիտարկումներ ունեք, արդյոք Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների քաղաքականությունը նույնն է այս հարցում կամ իրար նման են գոնե։ Չեկեն, որ կողմերը ցանկանում են ամեն դեպքում ինչ-որ խաղաղության համաձայնագիր լինի, վերջնաշով տարածաշրջանում նոր հակամարտություն են լուրջ խնդիրներ այն ստեղծելու, այնց են, որ իրենք պետք է ներքաշվեն այդ կոնֆլիկտի մեջ, փորձեն ինչ-որ ձևով դա կարգավորել, իրենց համար խնդիր ստեղծելու, բնականաբար փորձելու են դա թույլ չտալ։ Բայց այն, որ ասենք համակարծիք են ինչպես դրա ձևաչափի մեջ, այդ քասերի նույնը չէ, ես կարծում եմ Ռուսաստանը հիմա մի քիչ այսպես լրոչամբ հերվից նստած նայումը տեսնի արևմուտքը ինչ է անում, հավանաբար ինքը վստահություն ունի, որ արևմուտքը եւ Միացյալ Նահանգները չեն կարողանալու այս ամենի չմիջև ավարտին հասնել, ինչ որտեղ ելի այս գործընթացը կասեցվելու է, վերջին հաշվով այս ամբողջ գործընթացը պետք է փոխանցվի, փոխադրվի դեպի Մոսկվա կամ ասենք Ռուսաստան, ինչ որ պետք է կատարվի Ռուսաստանի օկտոչավակատը, բնականաբար նրանք հիմա դիտորդի դերում նստած սպասում են տեսնեն ինչ արի։ Եվ փաստն է ցույց է տալիս, այսինքն այս ամբողջ զարգացումները, որ եղան վերջին 1-1.5 տարվա ընթացքում, այսինքն Նիկոլ Շանակաբար գնել Պրահա, գնել տարբեր տեղեր հանդիպումներ ունենում եվրոպական կառույցներում, հույս ունենալով, որ շատ արագ այս խաղաղության համաձայնագիրը գլուխ կգա, տեսնում ենք, որ իրականություն չի դառնում, անգամներ ինքը գնաց Եվրոպա նստեց, Ադրբեջանը պիտի գար վերջի պահին Ալիևը հրաժարվեց, չի գնաց, կարծում դրանք շատ հստակ Ռուսաստանի համար պարզ դարձել, որ այս գործընթաց ամեն դեպքում արդյունքի չի հասնելու, հատկապես նկատի արդելով Միացյալ Նահանգներում մոտալուտ ընդրկությունները, որ լինելու են դրանից հետո, շատ հստակ կերպով, եթե Թրամփը, ասենք, Միացյալ Նահանգներում նախագահ դառնա, հստակ կերպով քաղաքականությունը տարածաշրջանի կապակցությամբ լուրջ փոփոխություններ ակրելու, բոլորս էլ գիտենք Թրամփը նախորդ կողմի ժամանակաշրջանում ապացուցեց, որ մեր տարածաշրջանի կապակցությամբ հատուկ հետաքրքրություն իր այս արդյունավետ շատ մեծավոր արևելքն է, եթե տարածությունը փակելու դեպքում Ռուսաստան հետո այդ դեպքում կարող է իր գործոն ավելի ուժեղ հասնել, հետո այդ ժամանակ մենք կարծում ենք կարողանանք ավելի հստակ կերպով գնահատականներ տալ աշխատանքի մասին։ Իդեպ Հայաստանի համար տարբերություն կա, ով կլինի Միացյալ Նահանգների նախագահը։ Երկուսի դեպքում էլ մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու, այսինքն որ մեկն էլ, որ լինի, ես չեմ կարծում լուրջ այդպես համար մեզ համար դրական փոփոխություն է լինելու, երկուսի օրոք էլ մենք այդպես հաջողության չհաջողություններ չենք ունեցել, Թրամփի օրոք 44-օրյա պատերազմ ունեցանք, տեսանք արդյունքը ինչ եղավ, Բայդենի օրոք Արցախի օկուպացիան ունեցանք, տեսանք ինչ եղավ արդյունք, այսինքն երկուսի դեպքում էլ մոտավորապես մենք նախկին փորձն ունենք, բայց վերջին հաշվում այդ հետաքրքրությունը կամ ուշադրությունը, որ կա մեր տարածաշրջանի վրա արևմուտքի կողմից, մի տեսակ բացասական հետևանքներ է թողնում, նկատի առնելով ես վերադառնամ իրանական կորցոնին, քանի որ մեզ ներքաշվում ինչ որ այդպես ասած անիմաստ հակամարտությունների մեջ, որ ընդհանրապես մեր խնդիրը չի, ասենք արևմուտք ռուս ամինացիալ նահանգներ Իրան կամ միացիալ նահանգներ Ռուսաստան, դա ընդհանրապես մենք պիտի ինչքան փորձում ենք դրանից, պետք է փորձենք հեռու մնալ, բայց ներկա միացյալ նահանգների ներկա վարչակազմի քաղաքականության բերումով մենք ուղղակիորեն հայտնվել ենք դրա կիզակետում։
Տրամփի դեպքում գուցե դրական բան են լինի, եթե ուշադրություն այս տարածաշրջանից մի քիչ հեռանա Միացյալ Նահանգներին, գուցե մենք կարողանանք ավելի հանգիստ կերպով այս խնդիրները լուծենք, այդ նաև Իրանի գործոնը կարողա մի քիչ ավելի հզորանա մեր տարածաշրջանում կոնդե մեր հարցում, նաև Ռուսաստանի օգնությամբ գուցե հնարավոր լինի ավելի դրական մենք արդյունքների հանգենք կամ այն ինչ որ մենք հիմա ունենք։ Փաստորեն արևմուտքի ցավոր ուշամ ինչ որ միջև այմա այս վերջին գոնե 1-1.5 տարվա ընթացքում տեղ ունեցել միայն միակողմանի զիջումներ ա եղել մեր կողմից, որից է դրական բան այս միջև այս բայի մենք գոնե չենք տեսել մի բան, որ ասենք ձեռք ենք բերել, դրական մի տեղաշարժ ա եղել հոգուտ մեզ։ Բայց Ռուսաստանը այս իրավիճակում ինչ կարող է անել, երբ Հայաստանի իշխանությունները ամեն կերպ սառեցնում են կարծես թե հայ-ռուսական հարաբերությունները, մասնավորապես ՀԱՊԿ-ի մասով մենք ունենք արդեն նախադեպ, ինչ կարող աներ Ռուսաստանը այս իրավիճակում, եւ ի դեպ այնպես չէ, որ Ռուսաստանն էլ բավականին այսպես հրեշտակի կարգավիճակում այս գործընթացում, նախորդ տարի Արցախում տեղի ունեցածը նաեւ Ռուսաստանի խղճին չէ, որովհետեւ ռուս խաղապահներն էին այնտեղ։ Բնականաբար Ռուսաստանը այս հարցում միջև այս պահին տուժող ա եղել, այսինքն եթե ուզենք արտաքին արևելույթ նայենք, բնականաբար իրենք տուժել են, որտեղ Հայաստանը թեքվել ա դեպի արևմուտք, շարունակաբար տեսնում ենք պատվիրակությունը պատվիրակության հետևից ժամանում են Հայաստանը, միշտ ասենք ռուսական կողմի հետ հարաբերությունները մի քիչ այսպես սառեցված վիճակի մեջ են, բայց Ռուսաստանին այդպես ասած մի այդպես հույս ներշնչում են, որ Նիկոլ Փաշինյանը համարձակությունը ունի հստակ քայլերի գնալու, կարծում իրենք են ճանաչել են Նիկոլ Փաշինյանին, որ վերջի վերջո վերադառնալու ա թռնելու ա հենց իրենց գիրկը, փորձություն իրենցից փորձելու ստանալ, հետաբար ես կարծում եմ նրանք այս պահին դիտորդի դերում ինչպես ասեցի նստած նայում են։ Իհարկե նույն արձագանքները, որ Իրանի կողմից ասում եմ անուղղակի կերպով կան, նույն Ռուսաստանի կողմից անուղղակի կերպով մենք տեսնում ենք այսօր լսեցի ինչ որ արգելքներ կար կարծես այսպես ասած գյուղմտերքի արտահանումների կապակցությամբ, որովհետև Ռուսաստան կատարվելու դրանք բնականաբար Ռուսաստանի արձագանքներն են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությանը, որոնք շատ լուրջ խնդիրներ են ստեղծելու մեր տնտեսության համար, եւ անուղղակի կերպով Ռուսաստանը ես կարծում եմ գործոնները օգտագործում այս հարցում, այնպես չի որ իրենք լրիվ նստած նայում են, բայց կարծում եմ մի տեսակ վստահություն իրենց մոտ կա, որ այս գործընթացը, ասենք դեպի արևմուտ գնալը Հայաստանի արդյունքի չի հասնելու, վերջի վերջում միտեղ ցախողելու են, եւ այդ գործընթացների արդյունքում ամեն դեպքում վերջում շահողը իրենք են լինելու, հետաբար ես չեմ կարծում իրենք պետք է գնան այսպես քոչ ու կոպիտ քայլերի, որ ասած ասած հակառուսական մթնոլորտը, որ Հայաստանում կա եւ փորձ է կատարվում դրան թափ հաղորդվի Հայաստանի իշխանությունների կողմից, իրենք էլ կան դրա վրա մեկ այլ գործոն ավելացնեն իրենց քայլերով, ավելի ուժեղացնեն այդ հակառուսական գործոնը, ես կարծում եմ իրենք մի քիչ այդպես ասած հանդարտ են մոտենում, թույլ են տալիս ժամանակ ամեն ինչը իստեղ դեպի։ Իդեպ դուք ապրում եք Միացյալ Նահանգներում, արևմուտքում, այսպես հավաքական արևմուտքում, այսպես ասած, արդյոք սպասում են Հայաստանին։ Չեմ կարծում այդպեսի դռները բացած նստած սպասում են Հայաստանը, երբ է գալու մտնելու Եվրամիություն։ Հիմա այս բանյուն Հայաստանյանց համար հետարություն ա ստեղծել, քանի որ Հայաստանի միջոցով կարողանում են ինչ-որ խնդիրներ կարգավորել, ասենք Ռուսաստանի հետ կապված, ռուս-ուկրաինական հետ հակամարտության գծով վերջնաշով Հայաստանին դեպի իրենց տանել ինչ-որ մի դրական կետ ա իրենց համար համարվում, մեկին Ռուսաստանից հեռացնել արդեն իրենց համար առավելություն համարվում։ Հիմա մեր Հայաստանը իրենց համար այդքան է կարևոր, որ կարողանում են Հայաստանի գործողը գործոնը շահագործելով, իսկպես ասած ինչ որ կերպով բոյտալ իսկպես ասած Ռուսաստանի դեմ, բայց չեմ կարծում որ մեկ այսօր Հայաստանին այդպես դռները բացած սպասում է, ասենք Եվրոպայում կամ արևմուտքում, որ երբ գալու։ Հիմա երեք այսպես խոսում էին ավիզաների ազատականացման մասին, իսկապես ծիծաղերի գործընթացը կարծում եմ հայերը դեռ նստած շատ հայաստանցիներ հույս ունեն այս ամառները գալու են, գնալու են, ասես գիտեմ, արևմուտքում անցկացնեն, փոխարեն գնան, ասենք Ռուսաստան, խոպան գնալու են, ասենք Եվրոպաներում են աշխատելու, ռուբլու փոխարեն եվրո են աշխատելու, ես կարծում եմ դա սին երազանք է, որ փայփայում են արևմուտքի մոտ, ասում ենք գաղտականների կապակցությամբ, որոնք գնում են Եվրոպա, դուք ինքներդ այնտեղ եղել եք, տեսնել եք ինչպեսի վերաբերմունք կա, ինչպեսի քաղաքականություններ են մշակում, դժվար եմ տեսնում որ հիմա դռները բաց են Հայաստանի դիմաց, ասեն դեր դուք էլ եկացեք արեք, սանք ընդհանրապես խոստումներ ա դատարկ որ տրվում ա Հայաստանին, ժամանակավորապես Հայաստանին սիրաշահելու, հայ ժողովրդին սիրաշահելու համար, բայց այդպես ասած ես չեմ կարծում դրանից ինչ-որ դրական արդյունք են խաղել։ Այդ դեպքում Հայաստանի իշխանությունների այս քաղաքականության նպատակը ո՞րն է։ Նրանք իրենց ներկա թուլությամբ խնդիրներն են, ձախողումների խնդիրն են փակում, որտեղ ասում եմ իրենք ցանկություն ունեն ամեն կերպով հասնել մեկ թղթի կտորի Ադրբեջանի հետ, քանի որ ամբողջ այս 4 տարի ամեն տեսակ արավիկ բերել են մեր գլխին, և չունեն որևիցե արդարացում դրա համար,
ամեն ինչը հանձնել են, չարանակաբար չես կարող ժողովրդին կերակրել, նախկիններն էին, նախկիններն արեցին, 6 տարի իրենք իշխանության են եղել եւ պատասխանատու են այս ամեն ինչի համար, ու նաեւ պատմության դիմաց պատասխանատու են։ Վերջնաշվով պատմությունը ես մասին դատելու է ամբողջ միջև 2018 թվականը Հայաստանի նախկին նախագահները, նախկին իշխանությունները ինչեր են արել, ինչ ձեռքբերումներ ունեցել 5-6 տարվա ընթացքում, իրենք ինչ են ունեցել։ Այդ թղթի համաձայն, թղթի մի կտորը համաձայնագիր կոչվող խաղաղության գուցե միակ արդարացումն է, որ իրան ունեն, բայց տեսնենք իրենք էլ չէ, այդ հարցում էլ չեն կարող հանգամանջողություն ձեռք բերել։ Հիմա այս խաղերով, որ տալիս են մի օր արևմուտք վազներով, մի Ռուսաստան վերադառնալով, ամեն կերպ փորձում են կարողանալ թղթի կտորը ստանալ, եւ ամբողջ խնդիրը այդ խաղաղության համաձայնագիրը արդյունքի հասցնելն է, միշտ որ համաձայնագիր կնքենը, որպեսզի վերջում կանգնեն, ասեմ, դե տեսեք, այս ամենը տվեցինք, բայց դիմացը գոնե մի հատ խաղաղության համաձայնագիր ստացանք։ Հիմա դա կլինի արևմուտքի կողմից, այդ Ռուսաստանը իրենց ավելի հստակ խոստումներ տա, ես չեմ կասկածում, վաղը Նիկոլ Փաշինյանը կարող է 180 մեկ գիշերվա մեջ դիրքորոշում փոխել, միանգամից տկած ունենալ արևմուտքի վրա դառնալ Ռուսաստանի գիրքը, եթե վստահ լինի այնտեղ այդ համաձայնագիրը հնարավորություն կլինի ավարտին հաստատ։ Իրենց խնդիրը ամբողջը ես կարծում եմ այդ դրանով հասարակական։ Պարոն Մարգարյան, արդեն խոսեցինք Արարատ Միրզոյանի ելույթի մասին ՄԱԿ-ում, որ նա այնտեղից խոսում էր խաղաղության հասնելու մասին, նաև խոսում է այսպես կոչված ժողովրդավարության մասին, թե պետք դա էլ է վիճարկվում տարբեր փորձագետների կողմից, նշելով, որ Հայաստանում ժողովրդավարությունը մեղմ ասած լավ վիճակում չէ։ Ինչու այդ ամբիոնից չի խոսվում, օրինակ, կամ նմանատիպ այլ ամբիոններից Արցախի մեր հայրենակիցների վերադարձի հնարավորության մասին, ինչու չի խոսվում Արցախում պահվող գերիների մասին, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մասին։ Ես հարցից կարծում եմ Հայաստանի իշխանությունների պետք է տակ, իրենց պետք է հարցնեք, թե ինչու չեն բարձրաձայնում հարցերը։ Ժամանակին Հայաստանը Արցախի հանրապետության անվտանգության երաշխավորն էր, Արցախի անունից մենք էինք ամենտեղ ձայն բարձրացնում, Արցախի ձայն միջազգային առողջության մոտ մենք էինք, որպես Հայաստանի հանրապետության իշխանություններ, ավելի խոսքով նրանք էին գնում բանակցողի դերում հանդես գալիս, նրանք էին միջազգային անդամներում ձայնը բարձրացնում։ Բայց եթե Հայաստանի ուժային իշխանությունները հրաժարվել են ամբողջ Արցախից, նույնիսկ Արցախ անունը արտասանելուց վախ ունեն, Լեռնային Ղարաբաղն էլ մի տեսակ այսպես վախով ու սարսափով են արտասանում, եթե Նիկոլ Փաշտյանը Ադրբեջանը Արցախ համարում է Ադրբեջանի մաս, ի՞նչ ակնկալիք ունենալ այս մարդկանցից, ինչպես պետք է ակնկալել, որ այս մարդիկ գնան Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքների մասին, այսպես ասած, բարձրաձայնեն միջազգային հանրության մոտ։ Իդեպ Արցախի հանրության, Արցախայության վերադարձի իրավունքների մասին ես կարծում եմ իրենք շատ էլ հետաքրքրված չեն Հայաստանի ընդհանուր իշխանությունները նրանց վերադառնալով, որտեվ անգամներ Ադրբեջանը դրա դիմաց պահանջ ա դրել, դժբախտաբար եկել են հավասարության նշան են դրել Արցախահայության եւ այսպես փոշված Հայաստանից ժամանակին հեռացած ադրբեջանցների միջև այդ երկուսին դժբախտաբար սկսել են նույնացնել միասին, եւ Ադրբեջանը շատ հստակ կերպով, չէ՞ բացահայտել կերպով խոսում այդ մասին, որ եթե Արցախահայությունը պիտի վերադառնա, ուրեմն ադրբեջանցները պիտի վերադառնան Հայաստան, եւ Նիկոլ Փաշտյանը բնականաբար դրանից սարսափում է, գիտի էլ են կարմիր քիչնա, որ իսկապես հատել չի կարողանալու, որից է կերպ չի կարողանալու ապոսել հայ ժողովրդին, եւ հնարավոր չէ, տեխնիկապես էլ հնարավոր չէ դա իրականացնելը։ Հետաբար Ադրբեջանի այդ պահանջի առջև ընարդելու համար լավագույն ձևն էլա, որ ընդհանրապես չխոսալ Արցախահայության վերադարձի իրավունքների մասին, եւ դա, պես ասած, լրոչամբ անցնել դրա վրայից, որպեսզի հետո Ադրբեջանն էլ արի չունենա այդ մասին խոսելու։ Իդեպ սա հավակնություն չի, Նիկոլ Փաշտյանի հարցազրույցներից մեկում շատ հստակ կերպով, եթե չեմ հիշում, որ հարցազրույցն է, բայց հստակ կերպով այս թեմային անդրադարձավ, որ եթե մենք Արցախահայության վերադարձի հարցը դնենք, Ադրբեջանն էլ դրանց հարցն է դնելու, եւ մի տեսակ այդպես բացատրել, թե ինչու իրենք Արցախահայության վերադարձի հարցը չեն ապացուցանում։ Ինչը ես կարծում եմ դրիվորեն անիմաստ է, որովհետեւ Արցախահայությունը իր հայրենիքն է վերադառնում, այդտեղ 30 տարի մարդիկ ապրել են, միջև մի քանի ամիս առաջ այդտեղ ապրում էին, իրենց հայրենիքն է եղել միշտ, Հայաստանից հեռացած ադրբեջանցիների խնդիրը դրիվորեն այն հարթության վրա գտնվող մի հարց է։ Լուծում այս իրավիճակում ո՞րն է, պարոն Մարգարյան, ձեր դիտարկմամբ։ Որ բաժնի լուծումը։ Երկրում Նիկոլ Փաշտյանի ձերբազացը լուծումը ո՞րն է։ Նիկոլ Փաշտյանը ձերբազացվել, արդեն տվեցիք կարծես պատասխան։ Կարծում եմ, այո, ուրիշ մեկը լուծում չունենք, այսինքն միջև այն ժամանակ, երբ այս մարդիկ մնում են իշխանության եւ կարողանում են, այսպես ասած, որպես իշխանություն Հայաստանի Հանրապետության զիջումների գնալ, զիջումներ կատարել Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից, ոչ միայն Հայաստանի ժողովրդի, ամբողջ հայ ժողովրդի անունից հայտարարություններ անել, դժբախտաբար մենք նույն իրավիճակի մեջ ենք հայտնվելու։ Միակ լուծումը, որ այս պահին կարելի է պատկերացնել, հիմնական կարծում բոլորս եկած պիտի լենք այդ եզրակացության, որ այս իշխանություններից ձերբազատվելն է, մնում է միջոցները գտնել, երկը գտնել, ինչպես հասնել իշխան կարճ ժամկետներում դրան,
որպեսի աղետի դիմացը բերենք։ Դες մենք ամեն անգամ որ հետաձգվում է այս իշխանությունների հեռացումը, մենք դրանից հետո ունենք մենք նոր զիջումներ, նոր կորուստներ, միջև այստեղ արդեն ունեցել ենք այդ կորուստները, կարծում եմ պետք է փորձենք ինչքան շուտ հասնել այդ իշխանապողության Հայաստանում։ Միակ լուծումը, որ կարելի է պատկերացնել, դա է։ Ոչ միայն կարողանանք այդ պես ասած կորուստները, որ ունեցել են, գոնե ինձ այստեղ կանգնեցնենք առաջիներին, նոր կորուստների թույլ տանք, հույսը վարպահենք ինչ-որ բան վերականգնել ու նաև մեր արժանապատվությունը կարողանանք վերականգնել։ Վերջնազով ամբողջ աշխարհում մենք տեսակ ամոթի տակ ենք մնացել այս իշխանությունների ներկայության պատճառով, այս նման մարդիկ ցանկացած երկրի ժողովրդի համար ամոթի առարկա կարող էին դառնալ, բայց մենք դժբախտաբար դեռ շարունակում ենք այս մարդկանց հանդուրժել է թողնել իշխանության, և դա ամոթալի է բոլորի համար։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում Review-ն էր, հետևեք մեր հետագա թողարկումներին։